գետնին փռելով տանել։ Մենք վերջացնենք էլի, հա։ Ես գետնին փռելով տանել չեմ տեսել։ Ես տեսել եմ, որ փողոցը փակել եւ փողոցը պետք է բացվեր։ Փողոցը պետք է բացվեր, վերջի վերջո ես չեմ պատկերացնում ոնց կարելի է փողոցը բացել, երբ որ պատգամավորը կա, եթե ոչ իրեն ինչ որ ձևով մի քանի հոգով վերցնելով առանց հարվածելու, առանց որևիցե ձևով բանանալ, ազատել։ Ես ասացի անհամաչափ ուժի կիրառման օրինակները, երբ որ Բարգավաճ Հայաստան կուսակցության նույն պատգամավորները լռել են եւ դա շարունակվել է տասնամյակներ, տասնամյակներ։ Այդ դա է եղել անհամաչափ ուժ, երբ որ քաղ բանտարկյալներ են ունեցել, երբ որ մարդուն տոնածառի համար դատել են ու իրանք լռել են, լռել են։ Պարսինան Հովրաբյանը գրել է, որ քաղաքական որոշում կա Գագիկ Ծառուկյանին ձերբակալելու եւ վաղը ըստ տեղեկությունների դատախազը գալի ազգային ժողով, կա նման քաղաքական որոշում եւ հնարավոր համարում եք նման գործընթացը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը որովիցե մեկին ձերբակալելու քաղաքական որոշում չի կայացնում, ինչպես չի կարող կայացնել օրինակ որոշում կազմակերպություններից մեկի կողմից 30 միլիարդ դրամի գումար պետբյուջեից պահել։ Ինչպես չի կարող օրինակ որոշում կայացնել գումար բաժանելու ընտրությունների ընթացքում, այս իմ նշած բաները այն տեղեկություններն են, որոնք պատտվում են համացանցում եւ կա։ Նաիրա Զորաբյանը, ես կարծում եմ, ավելի զուսպ պետք է լինի, որտեղ գործընթացի ընթացքում կարող են շատ տարբեր ինֆորմացիան էլ դուրս գալ, նաեւ Տիկին Զորաբյանին վերաբերվող։ Եվ ես կարծում եմ Տիկին Զորաբյանը եւ մեր մյուս գործընկերները շատ ավելի զուսպ պետք է լինեն իրենց գնահատականների մեջ, որովհետեւ ստացվում է այնպես, որ գնահատականը հենչում մեկ էլ պարզվում է, որ իրականում մեկ այլ բան է տեղի ունեցել, եւ մեր գործընկերները հայտնվում են մեղմ ասած ծիծաղելի վիճակում։